Ալավերծի տասնամյաց Ուղիկ Վարդանյանը, ով առաջին անգամ է ճամբար եկել, տեսնելով մեզ, միանգամից հայտնվում է տեսախցիկի առաջ ու անկեղծանում։ Ես գիտեի, որ այստեղ լավն է եկել։ Ճամբարական օրերն անցան հագեցած ու բովանդակալից, ասում են երեխաները։ Հուլիսի 10-ից մեկնարկած լիարժեք կյանք հասարակական կազմակերպության ամառայիների առական ճամբարը 3 հերթափոխերով հյուրընկալեց ընդհանուր թվով 10-ից 17 տարեկան հաշմանդամություն ունեցող և չունեցող ավելի քան 150 երեխաների և պատանիների հանրապետության տարբեր քաղաքներից։ Ինչպես միշտ ճամբարի կողքին էր Վաղեմի և Հավատարիմ բարեկամը, Ջինիշյան հիշատակի հիմնադրամը, այլ աջակիցների հետ միասին։ Առաջ հերթափոխը եղել է Ջինիշյան հիշատակի հիմնադրամի և Լիտվայի Հանրապետության դեսպանատան աջակցության շնորհիվ, երրորդ հերթափոխն է եղել նորից Ջինիշյան հիշատակի հիմնադրամի մեր Վաղեմի բարեկամի աջակցության շնորհիվ, ինչպես նաև ԱՄՆ-ի Միացյալ Նահանգների դեսպանատան Երրորդ հերթափոխում, որ հնարավոր էր դարձել Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատան աջակցությամբ, Ստեփան Ավանի Մերձակա Գեղատեսիլ բնության գրկում հանգիստ առան 52 երեխաներ։ Տասնամյա Վանիկ Գրիգորյանը Կոտայքի մարզի Նոր Հաչին քաղաքից է։ Երրորդ տարին է այստեղ։ Ամեն անգամ ճամբարը հաճելիորեն փոփոխված է գտնում։ Ունեք անցած տարի եթե եկել է, ցանցը չկար, ֆուտբոլի վարոտը չկար, թենիսը չկար։ Երրորդ հերթափոխի ավարտին ճամբարում էին նաև Միացյալ Նահանգների դեսպանատան ներկայացուցիչները, ովքեր ոչ միայն ծանոթացան ճամբարական առօրյային, այլև ներկա գտնվեցին արտ-թերապիայի պարապմունքին և հոգեբանի հետ զրույցին։ Ինչպես նկատում է լիարժեք կյանք հասարակական կազմակերպության նախագահ Սուրեն Մաղաքյանը, այս տարի ճամբարում ներդրում էին երաշտաթատերական խմբակն ու ճանապարհային երթևեկության կանոնների ուսուցումը, ինչը ևս անկախ կյանքի հմտությունների կարևոր բաղադրիչներից է։ Ճամբարի տարածքում նաև ճանապարհային երթևեկության փոքրիկ մոդել են գծանշել։ Երաշտաթատերական խմբակներ, որ երեխաները պատրաստում էին մանրապատումներ, և երկրորդը դա ավտանգ երթևեկության կանոնների ուսուցումներ, որ երեխաները շատ հաճույքով մասնակցեցին և որը ևս այս տարի առաջի անգամն է։ Երթևեկության կանոնների տիրապետումը դա հմտություն է, որ թույլ է տալիս երեխային ինքնուրույն տեղաշարժվել, անկախություն ունենալ և միևնույն ժամանակ պահպանել անվտանգությունը։ Սուրեն Մաղաքյանն ուրախությամբ նշում է, որ անցնող 7 տարիների ընթացքում տարեց-տարի դրական փոփոխություններ են արձանագրում ճամբար հաճախող երեխաների թե վարկագծում, թե ինքնուրույնության հարցերում։ Նրանք ավելի վստահ ու ինքնաբավ են։ Ճամբարական շրջանի ավարտը ջոկատները նշանավորում են ելույթներով։ Բեմում սասնածռեր իհարկե ոչ քաղաքական ջոկատն է։ Ամփոփելով ելույթները ճամբարականները հրաժեշտ տվեցին միմյանց ջոկատավարներին և արդեն հարազատ դարձած ներառական ճամբարին, այսօրվանից տալով հաշվիչի մեկնարկն ու անհամբեր սպասելով հաջորդ ճամբարական շրջանին։ Լուսինե Սարգսյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։